Եվ բոլորին ժողովուրդ, այսօր ես անելու եմ մի քանի փորձարկումներ։ Ձեզ ցույց եմ տալու մի քանի լայֆհակեր ու փորձարկելու եմ մի քանի միֆեր։ Փորձարկելու ենք, տեսնենք, թե որոնք են դրանցից ճիշտ ու որոնք են սուտ։ Դե ինչ, եթե ոչխարի անունը փոխենք, տնենք ջեբ, ապա նա կսկսի փոխել իր գույները։ Դե ինչ, եկեք փորձարկենք։ Ոնց որ տեսնում եք, ես դե արդեն ունեմ Ալիև ու վերցնում ենք այս Ջեբ անունով էսի ու անունը դնում ենք Ջեբ։ Օ, այո, այս միֆը ճիշտ է։ Ինչպես տեսնում եք, այն սկսեց գունավոր վառվել։ Իսկ մենք անցենք մեր հաջորդ էքսպերիմենտին։ Էքսպերիմենտ համար 2. Եթե ինչ-որ մոբի անուն դնենք Dinnerbone, ապա նա կշրջվի գլխիվայր։ Եկեք փորձարկենք, վերցնում ենք Dinnerbone անունով բիրկան ու դնում ենք ոչխարի վրա։ Ու ինքը դառնում է, շրջվում է մի խոսքով շատ։ Եկեք հələ Ջեբ էլ դնենք իր անունը։ Հա, փոխվում է, դառնում է նորմալ, լավ։ Երկուսը չենք կարող անենք միասին։ Ասում են, դա ինչ, իսկ մենք անցանք մեր հաջորդ էքսպերիմենտին, էս էլ տեսակ, Ջեբը ու Dinnerbone իրար հետ տարօրինակ են խորտում, հա, թող իրար հետ խոսան մինչև իրանք երբ տարօրինակ ոչխարներով են։ Այս Dinnerbone-ն ես հեսա կասեմ, թե ինչի համար կարելի է օգտագործել մեր չորրորդ էքսպերիմենտում։ Անցնենք հաջորդ էքսպերիմենտին։ Էքսպերիմենտ համար 3. Եթե դդումը դնենք մեր գլխին, ապա նայենք Enderman-ին, ապա նա չի հարձակվի մեր վրա։ Եկեք վերցնենք արդեն Enderman-ը, դդումը ու դնենք մեր խաղի ռեժիմը выживание։ Դնում ենք Enderman-ին, հագնում ենք սա ու նայում ենք Enderman-ի աչքերին։ Enderman-ը փախնում է ու կանաչն է։ Ինչ կենդանի են սրանք։ Ա, ոնց հասկացա, կարանք նայենք լստել։ Ոչ մի բան իրանք մեզ չեն անում։ Ոնց հասկացանք, այս միֆն էլ է ճիշտ։ Անցնենք հաջորդ միֆին։ Էքսպերիմենտ համար 4. Եթե գրենք give շնիկսը barrier կամանդան, ապա կստանանք անտեսանելի բլոկ։ Եթե գրենք ահա այս կամանդան չաթում կամ կոմանդնի բլոկների մեջ, մենք կստանանք անտեսանելի բլոկ։ Այո, դա աշխատում է։ Դուք հիմա կասեք, բայց էսի անտեսանելի չի, դեռևս երևում է։ Ես օրինակ սենց շարում եմ, հենց հանում եմ ձեռքից, դառնում է անտեսանելի։ Չենք էլ կարա անցնենք, դառնանք իրա մեջով։ Էս կարելի է օգտագործել սենց բան անելու համար։ Վերցնում ենք գյուղացի։ Որ ջան, արդեն ունեմ այն ամեն ինչը, որը որ ինձ պետք է այս էքսպերիմենտը անելու համար, դրա համար շարունակում ենք այս էքսպերիմենտը։ Այս ամեն ինչը կարելի է օգտագործել սենց բան անելու համար։ Հան, սրանցով սարքում ենք մի քանի բլոկ վերև, սարքում ենք այսպես բան։ Ստեղ դնում ենք բարիեր ու վրան գյուղացի։ Կամ կարելի էր մի քիչ ներքև անել, օրինակ սենց։ Հիմա ստեղ դնում ենք գյուղացուն, անում ենք այսպես ու անունը դնում ենք Dinnerbone։ Հեռվից երևում է կախաղան եղած գյուղացի։ Ասեք, որ շատ սիրուն բան է։ Բարիերի բլոկը կարանք տենց տեղեր օգտագործենք։ Գյուղացի ջան, ինչ կա։ Արա, ինչը սրանց, ինձ ես վախում եմ։ Էհե, դու մնացիր ստե անվերջ։ Արա, ինչը սրանց։ Լավ, կիջեցնեմ, բայց այն ժամանակ, եթե ժողովուրդը հավաքի գոնե 2 լայք։ Ժողովուրդ, լայքենք։ Ժողովուրդ, լայքեք, որ ես գյուղացուն բաց թողեմ։ Դե հաջող, մինչև չհավաքեն, ես չեմ գալու քեզ բաց թողեմ։ Ավելի ժողովուրդ, շուտ բան արեք։ Թող ինձ բաց թողի։ Լավ, դե հաջող, ես գնացի իմ հաջորդ էքսպերիմենտին։ Էքսպերիմենտ համար 5։ Եթե գրենք էկրան ցուցադրվող կամանդն, ապա կդառնանք անմահ։ Էքսպերիմենտ համար 5։ Սրա համար պետք է իհարկե չիտերը միացնենք։ Իսկ դուք երբևէ ուզեցել եք դառնալ անմահ, այսինքն ինչ որ լինի, դուք չմահանաք։ Ու հիմա դուք կարաք այդ ամեն ինչը անեք։ Արա բաց թող ինձ։ Լսուս մնա, բան եմ խոսում։ Իսկ հիմա դուք այդ ամեն ինչը կարաք անեք։ Ոնց։ Շուտով կասեմ։ Պետք է այս ամեն ինչի համար միացնել չիտերը, բացել չաթը ու չաթում գրել ահա այս կամանդան։ Ուղարկել ու դուք կդառնաք անմահ։ Եկեք օրինակ գնանք մի տրիլիոն բլոկ վերև ու այնտեղից ընկնեմ։ Արա բաց թող ինձ։ Գյուղացին մեկը գոռում է, որ ջան բաց թողեմ, բայց դե հաշիվ թողեմ, մինչև դուք ձեր լայքերը չհավաքեք, մենց որ լայքը դրեք, որ գյուղացուն ազատեմ։ Ահա, ժողովուրդ ջան, ես արդեն լավ վերև եմ ու եկեք արդեն դնեմ выживание։ Տեսեք, որ ես լրիվ անմահ եմ։ Մինչ այդ եկեք վերցնենք նաև Վարդենի ձու։ Գտնեմ Վարդենի ձուն։ Կներեք, ստեղ պետք է չմտնեի։ Մտնենք ստեղ, իջնենք ներքև, выживание, գնացինք։ Վերջում էլ Վարդեն սպաուն կլինեմ, կանեմ։ Ու ես չմեռա։ Արա օգնեք, չասպավնան ես, ինձ կսպանի էդի։ Ա, ճիշտ է, սրանք սպանի, ես Վարդեն չի կա, գնացինք նենց որ հեռու։ Իսկ այդ հեռու գնալու համար կարանք ուղղակի օգտագործենք /TP կամանդան։ /TP։ Գրում ենք /TP, շնիկ P ու ինչ որ կոորդինատներ։ Իսկ ինչպես եք իմանալու դուք կոորդինատները։ Նախ եւ առաջ մտնում ենք настройки, միացնում ենք։ Ստեղից միացնում ենք։ Показать количество дней по игре։ Մեկ էլ գտնում ենք։ Ուղղակի ես չգտամ, չեմ կարող գտնեմ, ես եմ քյոր, հենց է։ Ու մեկ էլ միացնում ենք показать կոորդինատին։ Ու ստեղ ձեր մոտ հայտնվելու է թվերն ու ճիշտ է, YouTube-ի ֆորմատը այս հաստատ կփակի այդ թվերը։ Հիմա ես օրինակ ուզում եմ հայտնվեմ ստեղ, հիշում եմ -85 0 120։ Գնում եմ ստեղ, եկեք -85 0 20 կոորդինատներում մի բան դնեմ, որ չասեք կեղծ է։ Եկեք այս քարի բլոկը ստեղ դնեմ, որ լավ, 115 թող լինի։ Ահա, գրում ենք ստեղ TP EP -85 0 115 ու հայտնվում ենք հենց ստեղ, ժողովուրդ։ Էս էլ է շատ լավ բան, նենց որ ես ժողովուրդ ներողություն եմ խնդրում, պատահական վիդեոն անջատեցի, դրա համար ինչ էի ասում։ Հիմա ես կգնամ շատ հեռու տեղ ու նորից վիդեոն կմիացնեմ։ Նայեք, Էնդերմենը գալիս է վրաս, տենեմ կարող ինձ սպանի։ Դե մենք փորձարկում ենք, որ ես անմահ եմ։ Լավ, եկեք տելեպորտ լինենք, ոնց որ տենում է կյանքես չի եթում։ TP EP լա Եկեք լավ բարձր տելեպորտ լինեմ։ Այսքան չէ, որ վիդեոն 10 տարի չտևի, ահա։ Այսինքն լավ հեռու։ Ես սկսում եմ ընկնել, նայեք, հեսա մեկա ես անմահ եմ։ Ու կանչենք նաև Վարդեն Տյոտյային։ Ու չմեռա։ Բարև Վարդեն Տյոտյա։ Միշկա։ ու ինքը նաև դաժե մի կես սիրտ չի կարող ինձանից ուրոն տանի։ Ու Վարդենչիկ, դու իմ դեմ շատ թույլ ես, ախպերս։ Ու նաև կարող եք սենց սպանեք, եթե ուզում եք երկրորդ մասը այս վիդեոյի, այնտեղ ավելի շատ բաներ ձեզ ցույց կտամ, ավելի շատ խելառ կամանդաներ, խոսքի one shot անեք Վարդենչիկին, այսինքն մի հատ խփեք Վարդենը մեռնի, այդպես կամանդա էլ կա, տալակ, մեկը չեմ մեռնում Վարդենչիկ։ Արա, իրա քեզի գնդակ ես կթե, արա, Հիսուս, արա դու։ Լավ, ժողովուրդ ջան, մերսի շատ դիտման համար, ցտեսություն։ Մի րոպե։ Մերսի շատ դիտման համար, ցտեսություն։ Իմիջիայլոց գնահատեք իմ նոր սկինը։